Այսօրվա միջոցառումը անվանում է, այսպես ասած, պարասանտա է, որը իրանից ներկայացնում է հադիսի սարիս թռիչքը պարապլանով և երեխաներին նվերների բաժանումը ձմեռպապիների և ձյունանուշների շորերով։ Միջոցառումը իրականացվում է 5 տարի անընդմեջ։ Այս տարի հրավիրեցինք Արցախի երեխաներին և իրանց համար բերեցինք մի փոքր հրաշք մեր կողմից ու ինքներս էլ զգացինք այդ հրաշքը մեր կյանքում, մի փոքր նոր տարվա շունչը մոտեցավ ավելի։ Այնքան հետաքրքիր ու բնական էր ամեն ինչ կազմակերպված, որ ես ինքս արդեն հեմորազմա հավատում եմ ձմեր պապիկին, կարծես շատ ուրախացանք, երեխեքը նվերները ստացան, շատ հետաքրքիր է, շնորհակալություն բոլորից։